շատ հետաքրքիր ու կարևոր հարց եք տալիս։ Շտապակնության ոլորտը կարծես թե մի նեղ ոլորտ լինի, բայց իրականում բազմաթիվ խնդիրներ ունի, սկսած հագեցվածությունից, վերջածրած այո անիմաստ օգտագործելով, որը որ հետագայում բերում է իրական կանչերը վատ սպասարկելուն։ Մեր նախ տվյալներով մոտավորապես կանչերի 70%-ը չի ավարտվում հոսպիտալիզացիայով, այսինքն պարզապես տեղի է ունենում բրիգադի այդ տուն, որևէ միջամտություն, դա կլինի սրսկում, ճնշման չափում կամ որևէ այլ բանի չափում եւ վերջ։ Բայց իրականում պետքա լինի հակառակը, շտապօգնության կանչերը պետքա լինեն իրոք շտապ։ Ինչ ենք մենք անում ընդհանրապես շտապօգնության ոլորտում։ Կարճ ասեմ, դե այս տարի հագեցում եղավ մեքենաների թվականակով, վերաբաշխումներ եղավ, ճիշտ է, դրանցից շատերը արդեն շարքից դուրս են եկել, մենք այդ ուղղությամբ ենք շատ անհանգստացած, որտեղ վթարներն են շատացել շտապօգնության մեքենաների մասնակցությամբ եւ մեքենաները պարզապես հետո չեն շահագործում։ Հուսով եմ այդ տենդենսը կընկնի եւ մենք ունենանք դեռ երկար շատ մեքենաներ։ Հաջորդը, շատ արագ, օրինակ հիմա շտապօգնության անձնակազմերին ենք մտցնելու սոցփաթեթի մեջ, որտեղ այդ հարցը կարծես շատերը իրենց անհանգստացնում, հիմա կառավարությունը արդեն կառավարության որոշումը, որպեսզի նրանք էլ պաշտպանված լինեն իրենց սեփական առողջության մասով, բյուջետային աճենք անելու մյուս տարի հավանաբար 1 միլիարդ դրամի չափով, որը ուղղվելու հավելյալ բրիգադներ ունենալու եւ բրիգադների աշխատավարձերի բարձրացմանը։ Իսկ այս պահին ինչ ենք անում, որպեսզի մաքսիմալ քիչ անիմաստ կանչեր լինեն։ Փորձելու ենք դասակարգել կանչերը ըստ հրատապության եւ ծանրության եւ դնել տարբեր ժամեր այցի կատարման, որ եթե դա ընդհանրապես ճնշում չափելու կամ ջերմություն չափելու կանչ է, դա չպետք արվի օրինակ 5 կամ 10 րոպեում, այլ կարող է արվել 1 ժամում, որպեսզի 5-10 րոպեում մենք անենք օրինակ վթարների, ինսուլտների, ինֆարկտների կանչերը եւ այդ մարդկանց կյանքերը իրոք փրկենք, իսկ այն թեթև դեպքերում մարդիկ պետք է սպասեն։ Ավելին, կանչերի դասակարգումը այնքան է գնալու, որ որոշ կանչեր նույնիսկ չեն էլ արվելու, այլ խորթ է տրվելու վաղը կամ մոտակա օրերին այցելել պոլիկլինիկա, որտեղ դա ընդհանրապես սովորական առաջնային օղակի այց կարող է լինել կամ պոլիկլինիկայի բժշկի այցի է տեղափոխվելու։ Նաև մեկ դրա մասին ես մի անգամ դրա մասին նշել էի, դեռևս այդ ուղղությամբ շոշափելի քայլեր չկան, բայց մտածում ենք այդ երեկոյան կանչերի համակարգի ներդրմանը, բայց սովորական մեքենաներով, ոչ թե շտապօգնության մեքենաներով։ Այդ հարցում հիմա քննարկում ենք Երևանի քաղաքապետարանի հետ, որպեսզի պիլոտ անենք հավանաբար նոր շրջանում, այսինքն մի շրջանում փորձարկենք այդ համակարգը, արդյոք հնարավոր կլինի այնտեղ երկու պոլիկլինիկա կա, 22 պոլիկլինիկան եւ Սուրբ Գրիգոր Լուսավորիչի պոլիկլինիկան, որպեսզի այդ կանչերը շտապօգնության, որոնք շտապ չեն, պարզապես փոխանցվեն պոլիկլինիկա եւ այնտեղի մարդատար մեքենայով բժիշկը, որին մենք էլի կվարձատրենք, այսինքն դա անվճար չի լինի, բժիշկները վարձատրեն դրա դիմաց, պարզապես գնա այցելի հիվանդի տուն, այդ ճնշումը չափի, ջերմությունը կամ մեկ ուրիշ գանգատ լսի եւ այդ կանչը չարվի շտապօգնության կողմից, որտեղ շտապօգնության կանչը ասում եմ, եւ թանկը ավելի եւ ավելի կարեւորը, որովհետեւ նրանք գնան կյանքեր փրկեն, այսինքն շտապօգնության ուղղությամբ էական բաներ պետքա արվեն, թե այս տարի կանոնակարգային առումով, թե մյուս տարի ֆինանսական առումով։ Շնորհակալություն։ Ադրոսյան, ինչ կերպ եք ապահովել